Եղել է գաղափար նոյեմբերի 9-ին օնլայն Երակոմ հանդիպում անցկացնելու։ Ես ասել եմ, որ այդ հանդիպման գաղափարը մեզ համար քննարկելի է և խնդրահարույց է։ Ես հստակ ասել եմ, անկեղծ մեր դիրքորոշումը արտահայտել եմ, որ նոյեմբերի 9-ը դժվար և ծանր և դառը օր է մեզ համար։ Բայց եթե պարզվի, որ նոյեմբերի 9-ի հանդիպման արդյունքներով մենք կկարողանանք համաձայնվել կոնկրետ արդյունքի շուրջ, ասենք օրինակ լուծել գերիների հարցը։ Ես պատրաստ եմ այդ դառնությունը վերցնել և մասնակցել այդ օնլայն համաժողովին։ Հետո, երբ որ պարզվել է, որ նման համաձայնություն, ցավոք չենք կարող գալ նման համաձայնության և տեսակետներ տարբեր են, ես պարզապես արձանագրելով, որ նոյեմբերի 9-ի սիմվոլիկան մեզ համար այդքան էլ լավը չէ, ես խնդրել առաջարկել եմ, որ հանդիպումը տեղափոխվի նոյեմբերի 15, երկուշաբթի օր։ Նոյեմբերի 15-ից առաջ եղել է առաջարկ, որ եկեք նոյեմբերի 26-ին, ես ասել եմ, որ 26-ն էլ է ինձ համար ընդունելի։ Սա այս 26-ը որտեղի է ունենում։ Օնլայն հանդիպման փոխարեն։ Հետո առաջացել է գաղափար, գուցե ոչ թե առցանց անենք հանդիպումը, այլ առերես անենք հանդիպումը, այդ գաղափարը ես պաշտպանել եմ, և պարզվել է դա ընդունելի է նաև Ռուսաստանի նախագահի համար և Ադրբեջանի նախագահի համար, և պայմանավորվածությունը ձեռք է բերվել։ Բայց գիտեք, այդտեղ հարցի մեջ էլ, իրականության մեջ էլ կա մի նյուանս, որին ես ըստ էության անդրադարձա։ Գիտեք, մենք ես ասացի անվտանգության խորհրդի նիստում էլ ասացի, և հիմա էլ եմ ասում, որ Հայաստանը պատրաստ է բանակցել, Հայաստանը պատրաստ է աշխատել համատեղ, չարչարվել և գտնել փող ընդունելի լուծումներ։ Բայց գիտեք, երբեմն սիմվոլիկայի և այլ ձևերով Ադրբեջանը փորձանում Հայաստանի նկատմամբ իրացնել հարկադրանքի քաղաքականություն, ագրեսիվ հարկադրանքի և շանտաժի քաղաքականություն։ Եվ ես անվտանգության խորհրդի վերջին նիստում է լասի, որ Հայաստանը չի տրվելու այդ շանտաժային քաղաքականությանը, որքան էլ մենք հասկանում ենք մեր վիճակի խոցելիությունը, որովհետև արդեն այդ գործելակերպը Ադրբեջանը այլ երկրների քաջալերման այդ գործելակերպով թիրախավորում է Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, պետականությունը և ժողովրդավարությունը։ Եվ ես ասացի, պետք չի Հայաստանի հետ խոսել հարկադրանքի լեզվով։ Ասենք նոյեմբերի, հիմա տեսեք նոյեմբերի 9-ին, որ այո, նոյեմբերի 9-ը մեզ համար ծանր օր է, իսկ ով է ասել, որ ասում են, որ նոյեմբերի 9-ին պետք է լինի օնլայն քննարկում, Հայաստանը պետք է վազի ասի, հա, պետք է լինի օնլայն քննարկում։ Մենք ասել ենք, չէ, նոյեմբերի 9-ին այո, մենք պատրաստ ենք, եթե կոնկրետ խնդիր լուծենք։ Եթե չենք կարողանում կոնկրետ խնդիր լուծել, ամենայն հարգանքով, մեզ համար շատ ծանր օր է այդ օրը, եկեք անենք 15-ին, ասել են 15-ին հարմար չէ, եկեք անենք 26-ին, ասել են խնդիր չունենք, եկեք անենք 26-ին։ Հետո առաջացել է գաղափար, բայց գուցե եթե 26-ին ենք անում, անենք առերես, շատ ավելի լավ, շատ ավելի լավ անենք առերես։